Շատ գումար, քիչ ռեսուրսներով կամ ինչպես սեփական գաղափարը բիզնես դարձնել։ Գյումրու տեխնոպարկի հերթական տեխնոուրբաթի հյուրը Global AM հասարակական կազմակերպության նախագահ Գևորգ Պողոսյանն է։ Նա բացատրում է, թե ինչպես կարելի է ստարտափներ անել, իսկ ավելի կարևորը ինչպես ստարտափը դուրս հանել միջազգային շուկա։ Տեսլականն է նա, որ մենք Հայաստանում ունենանք միջավայր, որը նպաստում է հայկական ստարտափներին, այսինքն ունի բոլոր կոմպոնենտները անհրաժեշտ հայկական ստարտափների համար, որպեսզի միջազգային շուկա դուրս գան։ Այսօրվա թեման էլ հենց դրան է վերաբերելու։ Շուկայում լինել հաջողակ ու մրցունակ հեշտ չէ, բայց հնարավոր է։ Գևորգ Պողոսյանը մի քանի ստացված փորձ է ներկայացնում։ Օրինակ Վոլտերմենը կամ նույն ինքը արդեն բոլորին հայտնի smart հնարավորություններով խելացի դրամապանակը, ստարտափի հեղինակը հայ է։ Notifies when it's been left behind and is being tracked easily by its owner. Volterman is the only wallet with worldwide traceability. Excuse me. I think you have my wallet. Շատ հարկավոր է, որ մարդու մեջ այդ լիդերի զգացողությունը արթնանա, այսինքն իրանք չմտածեն, որ իրանք միայն ծնվել են աշխատող լինելու։ Իրանք կարող են աշխատել հենց իրենց մտքերի վրա եւ ոչ թե ինչ-որ մեկի մտքերի իրականացման վրա։ Ստարտափ իրականացնողներին Գևորգ Պողոսյանը սեփական փորձով հորդորում է մոտիվանալ, կենտրոնանալ ու կարևորը հավատալ։ Ուսանողները, ովքեր հետաքրքրված էին իրենց սեփական բիզնեսն ունենալու գաղափարով, հարցեր ուղեցին հյուրին։ Տեղեկացված է եղա, թե ինչա կատարվում աշխարհում, թե ոնց կարելի է մտնել միջազգային շուկա եւ ինչպես կարելի է ճիշտ ներկայացնել սեփական ապրանքը։ Ի դեպ խելացի դրամապանակը Հայաստանում դեռ չի վաճառվում, բայց շուտով այն հայկական պիտակով դուրս կգա շուկա։ Կիմայաշատյան, Նարման Գասպարյան, Օրագից։